Պաշտպանության նախարարությունը հողատարածքի վաճառել շուկայականից ցածր գնով պետությանը պատճառված վնասը կազմում է 51 միլիոն 500 հազար դրամ։ 2015-ի հոկտեմբերին Երևանում գտնվող հողատարածքը վաճառվել է 38 միլիոն դրամով, պարզվել է, որ դրա իրական արժեքը 89.5 միլիոն դրամ էր։ Քննչական կոմիտեն հարուցել է քրեական գործ։ Հյուսիս Արաբի գործով բացահայտվել են չարաշահումների նոր դրվագներ, որոնց առիթով հարուցվել են քրեական գործեր։ Քննությունը պարզել է, որ Երևան Արտաշատ և Երևան Աշտարակ ճանապարհահատվածն ասֆալտապատած ընկերության տնօրենը պատվիրատուին խաբեությամբ հանձնել է պայմանագրով նախատեսվածից ցածր չափանիշներով աշխատանք։ Բացի այդ, ընկերության տնօրենը խուսափել է հարկեր վճարելուց։ Տնօրենը, որպես պատճառված վնասները հատուցելու երաշխիք, քննչական կոմիտեի դեպոզիտային հաշվին է վճարել 200 միլիոն դրամ։ Կալանք է դրվել նրա բնակարանում խուզարկությամբ հայտնաբերված 32 միլիոն դրամի, 3 միլիոն ռուբլու և 60 հազար դոլարի վրա։ Նախաքննությունը շարունակվում է։ Սոցապետական ծառայությունում բացահայտված բենզինի և գործուղման ծախսերի հատուցման գումարների հափշտակության մեղադրանքի առաջադրվել 6 աշխատակցի։ Դատախազությունը հայտնում է, որ գործուղման մեկնելու համար ծառայողական ավտոմեքենաներ վարելիքով ապահովելու նպատակով հատկացվել է 9307 լիտր բենզին, սակայն քննության պարզվել է, որ պաշտոնյաներն իրականում գործուղումների չեն մեկնել և 3,567,800 դրամը հափշտակել են։ Կարճևանի հողատարածքները կեղծ աճուրդով օտարելու մեղադրանքի առաջադրվել 4 անձի։ Սյունիքի մարզի Կարճևան համայնքի ղեկավարն առանց հրապարակային սակարկությունների համայնքապետարանի աշխատակազմի քարտուղարի օգնությամբ կազմակերպել է կեղծ աճուրդ և օտարել համայնքային սեփականության 32 հեկտար հողատարածք։ Մեղադրանքներ են առաջադրվել Կարճևանի նախկին ղեկավարին և քարտուղարին, աճուրդի մասնակից ընկերության ներկայացուցիչը և աճուրդին որպես երկրորդ անձ ձևականորեն մասնակցած անձին։ Մուսալեր գյուղի Չարենցի փողոցի հարևանության պանստող հեղեղատարում հայտնաբերվել է նորածին տղայի դի պորտալարը ոտքին փաթաթված։ Մարմնի վրա բռնության հետքեր չեն եղել։ Ոստիկանությունը հայտնում է, որ Փարաքար գյուղի մի բնակչուհի պարկի մեջ դնելով մահացած նորածնի դին նետել է ջրատարը։ Նա ներկայացել է ոստիկանության վաղարշապատի բաժին և խոստովանական բացատրություն տվել։ Զորափարոյան, ժամը լրատվական։